Ողջույն հարգելի հետևորդներ, այսօրվա իմ հյուրը լրագրող Անի Քոչարն է։ Բարև ձեզ Անի, շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելով մեր տաղավարում։ Ողջույն Անուշ ջան, ես նույնպես շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Անի, ես ուսանող էի, դուք եւս ուսանող էիք այդ տարիներին, բայց մենք բոլորս գիտեինք ձեզ, որ Անի Քոչարն է, եսի հիմնադիրն է։ Ինչպես որոշեցիք լրագրող դառնալ եւ այն ժամանակ, երբ որ չկար էլեկտրոնային լրատվամիջոցներ եւ շատ սուղ էր ամեն ինչ այդ տարիներին, դուք որպես լրագրող հայտնի էիք ու բավականին երիտասարդ, ուսանող էինք մենք։ Իրականում ես իմ լրագրողական քայլերը սկսել եմ դեռևս դպրոցական տարիքից եւ այդ ամենը պահպանվել է արխիվներում, բայց ոչ ամենևին համացանցում, որովհետեւ այդ ժամանակ եւ այդ ամենը զարգացած չէր եւ սոցմեդիաները չկային։ Այնպես որ 2000 թվականներ, երբ ես սկսեցի տպագրվել կանչ մանկապատանեկան թերթում, այնուհետև նաև արևածաղիկ ամսագրում, եւ դեռևս դպրոցական տարիներից արդեն իսկ հայտնի պատանի լրագրող էի, այնուհետև երիտասարդ լրագրող, եւ բնականաբար չէի կարող երկար այդպես առանց ինչ որ նոր բան արարելու ապրել, որովհետեւ տեսակով պրպտող ստեղծող մարդ եմ։ Եվ 19 տարեկան էի, այսօրվա պես հիշում եմ, որ մտահղացումը ծագեց արդեն իմ ամսագիրը հրատարակելու, եւ եսի գաղափարը սկսեցի օրորի մշակել, զարգացնել, աշխատել, եւ արդյունքում 2006 թվականին լույս տեսավ եսի առաջին համարը։ Իրականում շատ երկար ճանապարհ եմ անցել, շատ տարբեր լրատվամիջոցներում եմ աշխատել, եւ իմ կենսագրությունը իրականում բավական լի եւ հագեցած է, եւ ես իրականում շատ երջանկությամբ եմ դրա մասին խոսում, որովհետև իրականում ըստիս երջանկությունը, երբ մարդ զբաղված է իր սիրելի մասնագիտությամբ, այն գործով, որը որ կարծում է իր կոչումն է, հակառակ դեպքում դա չի կարող ստացվել նույնքան լավ, որքան որ զբաղվես մեկ այլ մասնագիտությամբ։ Այնպես որ ես կարծում եմ, որ փոքրուց այդ ձիրքը, որը իմ մեջ նկատեցին իմ ուսուցչուհիները եւ քույրիկները ավակ, իրենք արդեն իսկ ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողներ էին, հետագայում ես զարգացրեցի, ինքս ինձ վրա շատ աշխատեցի եւ կարծում եմ, որ մասնագիտության հարցում թե ես չսխալվեցի եւ թե այն մարդիկ, ովքեր վստահորեն ինձ մեջ տեսնում էին ապագա լրագրողի։ Հետագայում, երբ որ ես ուսումնասիրում եմ ձեր հարցազրույցները, դիտմամբ ուշադրություն եմ դարձնում, թե ինչպես եք պատասխանում լրագրողների հարցերին, եւ այդ կոռեկտությունը, այդ հարգալից վերաբերմունքը, դա մի ուրիշ տեսակ բան է, որ լրագրողը կարող է զգալ, դուք դա պահում եք։ Կարելի է ասել, որ հենց լրագրողի մասնագիտությունն է ձեզ օգնել, որ ձեր գործընկերների հանդեպ այդքան վստահաբար օգնել է, բայց ես կարծում եմ, որ մարդ պետք է ամեն օր իր վրա աշխատի, որովհետև եթե դու դադարում ես քեզ վրա աշխատել, ապա մի օր դու դադարում ես գրանցել թե աճ, թե զարգացում, եւ ի վերջո օրորի թե մասնագիտությունն է զարգանում եւ նորանոր նորամուծություններով հագենում, եւ նաեւ այսպես ասած ժամանակների մարտահրավերներն են այլ։ Ես ինքս մշտապես դեռ փոքր տարիքից հիշում եմ, երբ առաջին անգամ 2000 թվականներ, եթե չեմ սխալվում, հեռուստատեսությամբ առաջին անգամ հյուր էի որպես պատանի լրագրող, եւ ինձանից հարցազրույց էին վերցնում, զարմացել էր հաղորդավարուհին եւ ասում էր՝ դու դպրոցական երեխա, որտեղից քեզ մոտ այդպիսի, այսպես ասած, մշակված խոսքի կուլտուրա, խոսքի մշակույթ եւ առհասարակ եթերային պահվածք եւ այլն։ Եվ ես պատմեցի, որ ես նստում եմ եւ դիտում եմ պրոֆեսիոնալ արեստավարժ կայացած լրագրողների հաղորդավարների թե եթերային խոսքը, թե նրանց պահվածքը, կեցվածքը, եւ ես ինքս ինձ վրա աշխատում եմ, հետո դիտում եմ իմ եթերները, նկատում եմ վրիպակներ, փորձում եմ հաջորդ անգամ էլ ավելի ուշադիր լինել, այսինքն մշտապես ինձ վրա աշխատում եմ։ Չի եղել երբեք մի պահ, որ ես ասեմ՝ վերջ, որպես Անի Քոչար, ես արդեն կայացած կրթված մեկն եմ, ես այլևս որևէ բան չունեմ սովորելու։ Եվ չնայած նրան, որ ես բազմաթիվ կրթություններ եմ ստացել, թե ֆորմալ, թե ոչ ֆորմալ, ես մինչ օրս շարունակում եմ սովորել, ինքնակրթվել, թեկուզ դասընթացներ վերցնել, կրկին ինձ վրա աշխատել, ինքնակատարելագործվել, որովհետև ես կարծում եմ, որ յուրաքանչյուր իրեն հարգող մասնագետ, եթե ինքն արդեն իսկ այդ ոլորտում է,
պետք է մշտապես իրեն պահի, ինչպես մարզիկները մարզավիճակում, այնպես էլ յուրաքանչյուր մասնագետ իրեն միշտ պետք է, այսպես ասած, մարզավիճակում պահի։ Հակառակ դեպքում դու մրցակցությանը չես դիմանա, և կանցնի կգնա քո անունը կդառնա պարզապես որպես պատմություն կամ դա լավագույն դեպքում կամ պարզապես կմոռացվի։ Իսկ երբ դու նաև օրվա մարտահրավերներին, ժամանակի շնչին զուգահեռ ինքդ քեզ վրա աշխատելով եւ առանց տրտընջալու, որ այսինչպես է ամեն բան փոխվել եւ միայն բացասականը տեսնելով ապրես, ապա կլճանաս որպես մասնագետ եւ անձ, եւ ինչ խոսք չես գրանցի այն հաջողությունը, որը կարող էիր։ Սա իմ մոտեցումն է։ Շատ լավ։ Քչերը գիտեն գուցե, որ դուք նաև մոդելինգով եք զբաղվել։ Խոսենք այդ շրջանի մասին, քանի տարեկան էիք, ինչու որոշեցիք։ Մոդելային կարիերաս սկսել է ժուրնալիստիկային զուգահեռ 2000 թվականից։ Ես այս թվականը, որ ասում եմ, ես ասում եմ դա արդեն իսկ հանրային տիրույթում, որտեղ մինչ այդ այն փորձերը, որոնք ես ինքնուրույն անում էի տանը կամ ինչ-որ խմբակներում, դրանց մասին չեմ խոսում, այլ երբ արդեն հայտ ես ներկայացնում եւ այդ ասպարեզում սկսում ես աշխատել, իմ առաջին ցուցադրությունը 2000 թվականին է եղել եւ այդ տարվանից սկսած ես Հայաստանի ամենամեծ զբաղվածություն ունեցող մոդելներից եմ եղել։ Ես հիշում եմ, որ մենք ամիս էր լինում տասնյակ ցուցադրություններ էինք ունենում, հուրախություն ինձ այդ տարիներին, թեև նորաձևությունը այդքան զարգացած չէր, բայց իր ծաղկունքի շրջանն էր ապրում եւ շատ-շատ էին ցուցադրությունները։ Օրինակ այսօր այդ ամենը մի փոքր այլ հարթություն է տեղափոխվել, առավել շատ խանութ սրահների մակարդակի, առավել շատ բուտիկային մակարդակի, բայց այն տարիներին դա ինձ համար արվեստ էր, մենք բեմում ներկայացնում էինք մոդելավորողների մտքի թռիչքները, եւ ես այդ մասնագիտությունը նույնպես շատ սիրում էի եւ կրկին շատ լուրջ էի վերաբերում, շատ էի ինձ վրա աշխատում եւ այն հրավերները, որոնք ես ստանում էի նաև արտերկրից, եւ եղել է այդպիսի հնարավորություն, ես Չինաստանում նույնպես մեկ ամիս առիթ եմ ունեցել աշխատելու, արեստավարժության մի ողջ դպրոց, որը ես անցա եւ ստացա, եւ ես պետք է ասեմ, որ իսկապես կրկին չեմ կարող չնշել, որ երջանկությունը, երբ որպես մասնագետ կարողանում ես ինքդ քեզ ինքնա դրսևորել եւ այդ ամենից բավականություն ստանալ, բայց ինչ խոսք, մանեկենուհու կարիերան հավերժ լինել չի կարող, հատկապես մեր հայկական իրականությունում, որտեղ սահմանափակ մոտեցում կա, կարծում եմ, որ այ եթե մինչև այս տարիքը աշխատել ես, այլևս անելիք չունես, եւ չկան այնպիսի ցուցադրություններ, որոնք նախատեսված են նաեւ այլ տարիքի կանանց համար, բայց ես կարծում եմ, որ եթե լինեն հետաքրքիր առաջարկներ, ինչու ոչ, ես կրկին կցանկանայի ինձ պոդիումում տեսնել, թեկուզ իմ տարիքային կամ իմ կերպարի մեջ ինչ-որ ցուցադրության շրջանակներ, որտեղ դա ինձ համար նույնպես եղել է ինքնարտահայտման եւ արվեստի մի ճյուղ, որին, որ ես երբեք չեմ դիտել զուտ որպես բիզնես կամ զուտ որպես եկամտի աղբյուր, այլ որպես սիրած աշխատանք։ Շատ լավ։ Անի, եկավ կյանքում մի փուլ, որ ճակատագրի բերումով տեղափոխվեցիք եւ սկսեցիք ապրել Գերմանիայում, բայց դուք այնտեղից էլ շարունակում էիք ձեր օգնությունը Հայաստանին, թեկուզ եւ նրանով հիշում եմ, որ դուք հայ քաղցկեղով հիվանդ երեխաների, ընտանիքների, կացարանների հարցով, փաստաթղթերի հարցով, եթե չեմ սխալվում, այդպես օգնում էիք։ Եվ ձեր կապը միշտ է եղել Հայաստանի հետ, վերջին տարիներին դե առավել բոլորից հայտնի է։ Էլի ճակատագրի բերումով մի օր քաղցկեղ հայտնաբերվեց ձեզ մոտ։ Այո։ Ինչպես հաղթահարեցիք և ինչը ձեզ այդպես ուշ տվեց։ Թերևս վերջին 2-3 տարում այս թեմայով շատ եմ խոսել, բայց ամենակարևոր շեշտադրումները կանեմ։ Առաջինը, որ պետք է ասեմ, որ ավաղ քաղցկեղից որևէ մեկը ապահովագրված չէ, և սա ցավոք սրտի, չնայած բժշկության զարգացմանը, շատ դինամիկ աճում է թվերը, օրորի էլ ավելի շատ մարդիկ են այս խնդրին բախվում, այդ իսկ պատճառով ես իմ հորդորը, այսպես ասած, ուղերձը բոլորին, որպեսզի որևէ պարագայում չհանձնվեն եւ ախտորոշումը լսելուց հետո որևէ դեպքում զենքերը վայր չդնեն, այլ պայքարեն մինչև վերջ։ Իմ պարագայում ինչի ինձ օգնեց հաղթահարել եւ ինչի ինձ ապրեցրեց, նախ փառք տիրոջ, որ Աստված ինձ հետ էր եւ ինձ եւս մեկ հնարավորություն տվեց ապրելու, բայց ինձ, այսպես ասած, ուժեր տալիս պայքարելու իմ որդին,
Որովհետև ես պատասխանատվության շատ մեծ զգացում ունեի նրա նկատմամբ, որ ես նրան երբեք չպետք է մենակ թողնեմ, եւ ես պարտավոր եմ առողջացած հետ վերադառնալ եւ նրան հասցնել այս կյանքում իր նպատակներին, եւ պետք է ասեմ բոլոր այն ցավոտ բժշկական պրոցեդուրաները, գործընթացները, որոնք ես անցնում էի, կլիներ բիոպսիա, պունկցիա, բժշկական տերմիններով եմ ասում, որպեսզի մարդկանց հասկանալի լինի, դրանք շատ ցավոտ պրոցեդուրաներ են։ Ես դրանք անցնում էի բոլորը փակ աչքերով եւ միայն որդուս տեսնելով։ Իմ մտքերը նյութականացնելու այդ մեծ ցգտմամբ, որ մի օր իսկապես ես աչքերս կբացեմ, կփակեմ եւ այլևս առողջացած իմ որդու կողքին կլինեմ։ Այդ դա էր ինձ ուժ տալիս, ինձ ուժ էր տալիս իմ ընտանիքի անդամների, հարազատների սերը, այն ծանոթ եւ անծանոթ հազարավոր մարդկանց սերը, հոգատարությունը, ովքեր համացանցով նկարում եւ ուղարկում էին, որ այ ինձ համար մոմեն վառում կամ Երուսաղեմից, Լուրդից, որ Էջմիածնից որևէ սրբավայրերից ինձ համար աղոթած խաչքար են վերցրել եւ ուզում են ինձ ուղարկել։ Սերը օգնում է պայքարել, որովհետեւ եթե որպես մարդ դու չես զգում, որ քեզ պահող բան կա, որ քո կյանքի իմաստավորող բան կա, չգիտեմ, եթե ես իմ մասին խոսեմ, ես վստահ չեմ, որ ես ինքս ինձ համար այդքան ջանասիրաբար եւ համբերատար կպայքարեի, որքան որ ես դա արեցի իմ որդու եւ իմ ընտանիքի անդամների համար, որովհետեւ երբ ես տեսնում էի ինչ վիճակում են քույրերս եւ ծնողներս, դա ինձ շատ էր թևաթափանում եւ ես ասում էի, որ անի դու իրավունք չունես իրենց ցավ պատճառելու, դու պարտավոր ես ինչևէր պայքարել եւ բերել հասցնել այն օրվան, որ իրենք ժպտան։ Եվ ես դա հաջողեցի, հուսամ Աստծո այս շնորը երկար կտևի։ Եվ ես պարզապես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլոր այն մարդկանց, ես որևէ օր չեմ դադարում իրենց հիշել եւ շնորհակալ լինել, ովքեր թեկուզ լուր իրենց աղոթքում ինձ հիշել են, ինձ համար իրենց մտքում հոգ են տարել, խնամել են ինձ, որովհետև էներգետիկ դաշտով այդ ամենը ինձ հասել է, վստահ եղեք, ես զգում եի այդ սերը, այդ սրտացավությունը եւ շնորհակալ եմ բոլոր այդ մարդկանց։ Ձեր հիվանդության մասին լուրը իսկապես ցնցեց այստեղ հասարակությանը, եւ ես այդ անգամ եւս հասկացա, վերահաստատվեց, որ իսկապես դուք այստեղ սիրված եք։ Ձեր անձնական ցավը, այսպես ասեմ, օգտագործեցիք ի օգուտ հանրության, օգտակար բան արեցիք հանրության համար եւ գրեցիք «Հանձնվել չկա» գիրքը։ Մի փոքր խոսենք այդ գրքի մասին, որովհետեւ գրքի օգտակարությունը վստահ եմ շատ մեծ է եւ շատ դեռ լայն շրջանառություն կունենա գիրքը, որ փուլից որոշեցիք գրել։ Հանձնվել չկան ուղիղ ուղերձ է բոլոր այն մարդկանց, ովքեր պայքարում են։ Եվ այս պարագայում էական չէ, պայքարում են քաղցկեղի դեմ, մեկ այլ հիվանդության դեմ, թե որևէ այլ չարիքի դեմ։ Այն պատմություն է, կարող էր այդտեղ լինել ոչ թե Անին, այլ մեկ այլ անձ, դա պատմություն է, իրական պատմություն այն մասին, թե ինչպես կարող է մարդը հայտնվել կյանքի անդունդում, չեմ վախենա այդպես ասել, եւ այդտեղից գրքին վերհառնել։ Եվ դա օրինակ է այն մասին, թե ինչպես կարելի է անգամ ամենադաժան փորձությունը անցնել առանց որևէ չարության, առանց որևէ տրտընջանքի, թե ինչու ես, եւ առանց որևէ հուսալքության, որտեւ իմ ամենադաժան օրերին անգամ ես որևէ պահի չեմ դադարել հավատալ, որ ես դուրս եմ գալու այդ դժոխքից եւ ես ապրելու եմ։ Եվ այդ հավատքն է նաեւ հավատքը ոչ միայն առաստված, այլ նաեւ հավատը, որ հաջողությամբ ես պսակելու պայքարդ։ Եվ ես իմ օրինակով ցանկանում եմ լինել այն մարդկանց կողքին, ովքեր իրենք էլ, որովհետեւ ես գիտեմ, ես ինչ էի ապրում, երբ մենակ էի մնում մութ հիվանդասենյակում։ Դա կարող է հասկանալ միայն այն մարդը, ով ունի այդպիսի պահեր եւ հասնում է այդ միայնության մեջ խելացնորության եւ չգիտի այլևս ինչպես շարունակել պայքարել։ Այդ իսկ պատճառով հանձնվել չկա գրքի տեսքով, ես ուզում եմ լուր լինել նրանց կողքին եւ ամեն վարքյան, երբ հուսալքվում են, բացեն այդ գիրքը, կարդան եւ ասեն ոչ, եթե կարողացել է Անին,
կարող եմ նաև ես, որովհետև գիրքը գրելու մտահղացումը ծագել է հենց այն պահին, երբ ես հասկացա, որ Աստված իմ, երբ ես սկսեցի իմ պայքարը, ես հայալեզու որևէ աղբյուր չգտա, որտեղ վերապրած մարդու օրինակով, որտեվ հորինել բոլորը կարող են։ Ինձանից շատ ավելի փայլուն գրողներ, շատ գեղեցիկ մտահղացմամբ, այսպես ասած մտածածին պատմությամբ, թեկուզ գեղարվեստորեն շատ գեղեցիկ, կարող են ներկայացնել գուցե շատ ավելի հետաքրքիր պատմություն, ինչու ոչ։ Ես համեստորեն ուզում եմ բարձրաձայնել, որ ես ամենևին չեմ հավակնում, որ մարդիկ ասեն, որքան հանճարեղ գիրք է, որտեղ գիրքը ամենևին գեղարվեստական գրականություն չէ և չի հավակնում համարվելու, չգիտեմ, ստեղծագործական առումով ինչ-որ արտառոց մի բան։ Ոչ, այն հուշագրություն է, մոտիվացիոն գրականություն է և պարզապես ես ցանկացել եմ, երբ ես մենակ էի, դա դաժան էր։ Մենակ ոչ բարի ուղիղ իմաստով, որովհետև ես մենակ չեմ եղել, հենց միայն այն, որ իմ ավակ քույրը պայքարի ողջ ընթացքում իմ կողքին է եղել օր ու գիշեր, դա արդեն իսկ բավական է համարելու, որ միայնակ չես։ Բայց միևնույն է, հոգուդ խորքում անգամ ցավեր կան, որ դու չես բարձրաձայնում։ Հոգուդ խորքում մտավախություններ կան, որոնց մասին դու լռում ես, նաև խնայելով քեզ համար թանկ և հարազատ մարդկանց, բայց դու ունես այդ մտավախությունները, դու ունես այդ ցավերը, դու ունես այդ տագնապները, և դու ինքդ քեզ ես միայն խոստովանում, բայց չգիտես, այ ինչպես գնամ, որ ճանապարով գնամ, որը ինձ տանի դեպի հաղթանակ։ Այդ իսկ պատճառով ես հասկացա, որ ես չեմ ուզում այն մարդիկ, ովքեր իմ բախտակիցն են, իմ նույն ճակատագրին են արժանացել այն իմաստով, որ որևէ դաժան փորձության մեջ են, միայնակ մնան։ Եվ ես ցանկացա որպես վերապրած իմ օրինակով առանց չափազանցության, առանց գեղարվեստական գունավորումների և այսպես պատկերազարդումների ուղիղ խոս քղել այն մարդուն, ով նույնպես անցնում է դաժան օրեր, և պարզապես օգնել նրան հասկանալու, որ այո, հնարավոր է կյանքը լրիվ մաքուր էջից և մաքուր սրտից սկսել։ 3 տարի առաջ ես չունեի վարսեր, այսօր ես կրկին փարթամ գեղեցիկ վարսերով նստած ձեր առջև այստեղ զրուցում եմ։ Պարզ տարական օրինակ, որ լրիվ զրոյից ամեն բան հնարավոր է վերականգնել և որ ամեն բան կորսված չէ, քանի դեռ ապրում ես։ Իսկ այն մարդիկ, ովքեր ինչ-որ դաժան փորձությունից հետո իրենք իրենց վրա խաչ են քաշում և համարում են, որ վերջ կյանքը ավարտված է, հենց այդպես է լինում է։ Իսկ ես ուզում եմ իսկապես օգնության ձեռք մեկնել այդ մարդկանց և օրինակ ծառայել, կրկնում եմ, առանց հորինելու, որովհետև հորինել բոլորը կարող են։ Եվ ես հարգում եմ ցանկացած մարդու ընտրություն, որտեղ շատերը լռում են իրենց փորձությունների և հաղթանակների մասին, ամենևին չեմ դատում, բայց ես ինքս նաև որպես լրագրող, որպես մեդիա գործիչ, ես հասկացա, որ ես պարզապես իրավունք չունեմ լռել և իրավունք չունեմ թաքցնել այն դաժան փորձությունը, ճանապարհը և հաղթանակը, որը ունեցել եմ։ Եվ նաև չեմ կարող հերթական անգամ շնորհակալություն չհայտնել Նյումեգին, ով նաև Արտակ Ալեքսանյանի առաջարկով գիրքը հրատարակվեց, և պետք է ասեմ, որ իրենց կողմից դա նույնպես մեծ քայլ էր, որտև ամեն հրատարակչատուն չէ, որ կգնա այդպիսի համարձակ քայլի, որտև հայկական իրականության մեջ առաջին անգամ էր տպագրվելու մի կնոջ պատմություն, ով խոսելու է ամենայն մանրամասնությամբ թեմաների մասին, որի մասին երբեմն անգամ հարազատին չեն պատմում։ Այսքան դժվարություններ անցնելուց հետո շատ հաճելի է տեսնել փարթամ մազերով և փայլուն աչքերով Անիին։ Շնորհակալ եմ։ Անի, կյանքը քաղցկեղից առաջ և հետո կային բաներ, որ արել եք ու չէիք անի հետո, կամ չեք արել, բայց կանեիք հետո, փոխվել է ինչ-որ բան, մարդիկ, որոնց չէիք ներել, ներեցիք, կամ հակառակը, ինչ-որ բան փոխվել է։ Իրականում ինձ համար կյանքը սպաժանվել է մինչ քաղցկեղը և քաղցկեղից հետո։ Իրականում այն աշխարից հետ եկած մարդու համար ինձ թվում է դա օրինաչափ է և բնական է, որ այդպես է պետք է լիներ, և երբեմն ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես շատ եմ այդ կետից կարճած, բայց իրականում ես ոչ թե կարճած եմ,
այլ իսկապես վերածնվել եմ, ես եւ ինձ համար 2018 թվականից հետո նոր կյանք է սկսվել։ Եվ այո, ես ներել եմ բոլորին, ես բոլորին թողել եմ անցյալում, նրանք մնացել են նախորդ կյանքում, մինչ քաղցկեղյան, այսպես ասած, պատմության էջում, որը ես փակել եմ մեկընդմիշտ, եւ ես այժմ միայն առաջ եմ նայում եւ իմ գրքում էլ եմ ասում, որ ետ-ետ նայելով շատ առաջ չես կարող գնալ, որտեւ եթե հայացքդ անդադար անցյալին է, եթե հայացքդ անդադար շրջված է, թեքված է դեպի թիկունքդ, անցյալը, այն ինչ թողել ես այնտեղ, դու չես կարող շատ առաջ գնալ, իսկ ես ուզում եմ առաջ գնալ, ես ուզում եմ իմ կյանքը ապրել, որովհետև ես մեծ մեղք եմ համարում, եթե Աստված ինձ շնորել է երկրորդ հնարավորություն ապրելու, եւ ես այն մսխեմ։ Իսկ ես ուզում եմ ապրել, արարել, կրկին ստեղծել, երջանկացնել մարդկանց, ինձ շրջապատող, թեկուզ եւ ոչ շրջապատող։ Չեմ ուզում շատ խոսել այն քայլերի մասին, որոնք ես արել եմ, որովհետև ես միշտ այն մտքին եմ, որ մարդու մասին իր գործերն են պատմում եւ ոչ թե ինքն իր մասին է պատմում, բայց ես իսկապես բոլորովին նոր կյանք եմ ապրել։ Սկզբունքները նույնն են։ Շատ բան այդ առումով չի փոխվել, բայց կան բաներ, որ իսկապես ես ուզում եմ թողնել այնտեղ անցյալում եւ այսօրվա իմ կյանքում տեղտալ միայն արժանիներին։ Այդ մեր հաղորդաշարը կոչվում է Հազարան բլբուլ, մենք ընտրում ենք այն մարդկանց, որոնք իրենց միջավայրում ինչ որ բան են փոխում, ի հոգուտ հայ հանրության, Հայաստանի, եւ այնպես են անում, որ մեր այգին նորից կանաչի փոխաբերական իմաստով, ինչպես հեքիաթում է, եւ Հազարան բլբուլը նորից երկի մեր այգում։ Մենք ընտրեցինք նաեւ ձեզ, որովհետեւ համարում ենք, որ դուք իսկապես մեծ գործ եք անում։ Ինձ համար մեծ պատիվ է Անուշ ջան ձեր այս խոսքերը եւ ձեր միշտ կապը դրսում լինելով, կապը Հայաստանի հետ եւ ձեր քայլերը ուղված Հայաստանին, ինչպիսին եք ուզում տեսնել այն Հայաստանը, որտեղ կմեծանա Դավիթը եւ իր սերնդակիցները։ Առաջին հերթին խաղաղ, որտեւ ինձ համար բացարձակ արժեք է խաղաղությունը, որովհետեւ եթե չկա խաղաղություն, ապա որևէ բան լինել չի կարող։ Եվ ես առաջին հերթին թե մեր հայ մանուկների համար, թե առհասարակ մեր հայրիս համար խաղաղ անամպ երկինք եմ մաղթում։ Սրանք երևի մինչև պատերազմը մի փոքր այսպես պաթետիկ կհնչեին, բայց այսօր դրանք այնքան իրական եւ շոշափելի բառեր են, որովհետեւ մեր սերունդը, մենք ինչպես ունեցել ենք այդ դժբախտությունը մութ եւ ցուրտ եւ պատերազմի տարիներին մոմի լույսի ներքո դաս սովորելու, բայց անմիջականորեն այդ պատերազմի ողջ ցավը չզգալու, որտեւ փոքր էինք շատ, բայց նաև այժմ այդ դժբախտությունն ունեցանք զգալու, եւ ես պետք է ասեմ, որ երևի ավելի սարսափելի բան չկա, քան պատերազմներն են։ Եվ երկրորդը խելք եւ իմաստություն մեր պետական այրերին, որովհետեւ միամիտ է կարծել, որ ժողովրդին շատ մեծ դերակատարում է տրված, ես այս իրավունքը ունեմ այդ մասին իսկապես, այսպես ասած, համեմատելու եւ դատելու, որտեղ ապրել եմ աշխարհի ամենազարգացած պետություններից մեկում, Գերմանիայում, եւ այդ ժողովրդավարություն կոչվածը, որին հայերս շատ հավատում ենք եւ կարծում ենք, թե արևմուտքը ժողովրդավար է, դա իրականում մտապատրանք է, իլյուզիա է, բարի ամենաուղիղ իմաստով, որովհետև պետական այրերը, երկրի ղեկավարները ինչպես որոշում են, ինչպես օրենքները կարգ ու կանոնը սահմանում են, դա էլ թելադրում են հասարակ քաղաքացուն, շարքային քաղաքացուն այդպես ապրելու։ Այնպես որ ձուկը գլխից է հոտած, ինչպես ասում են, եւ եթե գլուխը, երկրի գլուխը իր տեղում չէ կամ առողջ չէ, ապա առողջ հասարակություն ակնկալել դժվար է։ Պետք է մարդասեր լինի այն մարդը, ով երկիր է ղեկավարում, որտեվ օրենքը զուտ որպես օրենք, եթե դրա մեջ չկա քաղաքացուտ նկատմամբ մտահոգություն, սրտացավություն, ապա այն չի կարող որևէ հանրօգուտ, որևէ բանի հանգեցնել։ Այնպես որ ես շատ կուզեմ, որ մենք իրականում ապրենք այնպիսի պետությունում, որտեղ քաղաքացուն դիտարկում են ոչ միայն որպես հարկատու եւ որևէ բան տվող, որին պետք է տուգանել, որին պետք է անպայման ինչ-որ պատասխանատվության ենթարկել այս կամ այն պատճառով, այո, յուրաքանչյուր քաղաքացի պետք է լինի արժանապատիպ քաղաքացի, պետք է հետամուտ լինի օրենքներին, բայց նաև երկրի ղեկավարներն էլ պետք է առաջին հերթին իրենք օրինակ լինեն այդ
օրենքը պահպանելու, օրենքը կյանքի կոչելու, ժողովրդավարական արժեքների եւ այլն եւ այլն։ Սա իրականում այնքան ծավալուն թեմա է, բայց ես իսկապես ուզում եմ, որ մենք ունենանք այնպիսի հայրենիք, որտեղ մենք սիրով ապրենք, որտեղ ոչ թե ամեն հայ մտածի, որ դե ինչ հարած հայի բախտ է, մեզ էլ սա է բաժին հասել, եւ այդ հայի բախտ կոչվածը, որը վստահաբար ոչ այնքան դրական իմաստով են արտաբերում, մի օր դառնա դրական իմաստ պարունակող խոսք, եւ մարդ իր հայի բախտ ասվածը չգալի որպես ինչ-որ բացասական եւ նեգատիվ մի բան։ Ես շատ կուզեմ, որ մենք իսկապես այդպիսի երկրում ապրենք, որտեղ ապրելը հաճույք է, որտեղ ապրելը ամենօրյա փող կապակցված աշխատանք է, թե երկիրը ղեկավարողների եւ թե երկրի քաղաքացիների միջեւ, եւ ոչ թե քաղաքացին մտածի, որ ա դե ով է լինի, մենք միևնույնն է միշտ նույն վատ կարգավիճակում ենք լինելու։ Այդպիսի երկիր եմ ես ուզում։ Եվ վերջին հարցս, հնարավոր է վերադառնալ, ամբողջությամբ վերադառնալ լրագրության ոլորտ եւ այն էմոցիաները, որ ունեցել եք ի սկզբանե, ունեք հիմա լրագրության հետ կապված։ Պետք է ասեմ, որ իմ այս բացակայության տարիներին, ինչ խոսք ողջ աշխարհում մեդիա ոլորտը շատ է փոխվել եւ սոցցանցերը դրան շատ են նպաստել, եւ ես ինքս գործուն լրագրությունը որպես այդպեսին գրել է, երբեք չեմ դադարել, որովհետեւ անգամ եթե սոցհարթակները դիտարկենք որպես, այսպես ասած, փոքրիկ բլոգներ կամ հարթակներ, որտեղ կարող ես ինքնադրսևորվել, ես մշտապես հրապարակախոսական ժանրում կամ ռեպլիկի կամ որևէ այլ ժանրում հանդես եմ եկել, գրել եմ եւ կարծում եմ, որ փոքրիկ լսարան չէ, որ ունեցել եմ։ Այդիս պատճառով ես այն մարդկանցից եմ, ովքեր երբեք ժուրնալիստիկային հրաժեշտ չեն տվել։ Ճիշտ է, ես ամսագիրը արդեն բավականին տարիներ է, 7 տարի է, ինչ լույս չի տեսնում, բայց այս ընթացքում, եթե համարենք նաև գիրքը որպես մեդիա հրատարակչական պրոդուկտ, եւ իմ նաեւ սոցհարթակները, որոնք ես մշտապես օգտագործել եմ գրելու համար, ես կարծում եմ, որ չեմ լռել, բայց ինչ խոսք, կրկին վերադառնալ մասնագիտական ասպարեզ որևէ նոր մեդիա պրոդուկտով, մտքեր կան, մտահղացումներ կան, ես դեռ պրպտում եմ, պետք է հասունանան այդ մտքերը։ Ինչու՞ չէ, նաև պատրաստ եմ լսելու եւ ընդունելու ցանկացած հետաքրքիր առաջարկ, որովհետեւ ես տեսակով այնպիսի մարդ եմ, որ միշտ պատրաստ եմ գեղեցիկ եւ արդյունավետ համագործակցությունների, ինչպես եղավ Նյումեգի պարագայում։ Շատ լավ, շնորհակալ եմ Շատանին։ Ես էլ եմ շատ շնորհակալ Անուշ ջան։